Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Սա դասական բռնաճնշումն է, որ իրականացնում է Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, որպեսզի լրացնի և վախի մտնորոշ ձեռնմարի մարդկանց մեջ։ Մենք առաջին իսկ օրվանից պայքարել ենք, պայքարում ենք և պայքարելու ենք։ Ժորան մեր պայքարի ընկերն է և մշտապես եղել է պայքարի խրամատում, նա նաև ԱԳՆ-ի մոտ ոչ մի անօրինական բան չի արել, ինչպես չի արել ոչ մի այլ դեղում, նա իր պայքարն է մղում Հայաստանի Հանրապետության և Արցախի շահերի պաշտպանության համար, և մենք պետք է փաստենք, որ ոստիկանության կողմից է եղել ուժի գիրառում, ոստիկաններն են հրահրել ժողովրդի հետ այդ քաշքշոցը, ինչպես կարող ենք տեսնել բոլոր տեսանյութերում անգամ, և մեր երիտասարդները ոչ մի բան չեն արել, որը որ անօրինական է։ Մենք եւս մեկ անգամ ուզում ենք կրկնենք, այստեղ ենք աջակցություն մեր ընկերոջը, բայց մենք ուզում ենք ասենք, որ զարմանալի է, որ մարդիկ կարող են մտածել, որ մեր կուսակցության ներկայացուցիչները նրանով վախացնել։ Կուսակցություն, որի առաջնորդը հող ազատագրող կենթանի լեգենդա, կուսակցություն, որի հիմնադիր հայրերը եղել են նստած դեռ խորհրդային շնակահատվածի բանտերում, որպեսզի Հայաստանի Հանրապետություն անկախ լինի, կուսակցություն, որի փոխնախագահ մեկ տարուց ավել է այսօր կալանքի տակ գտնվում, նրանք մտածել են, որ մեզ հնարավոր է կալանքով կամ ինչ-որ ձև բռնաճնշում գործադրել մեզ վրա։ Ես ասում եմ, որ դա հնարավոր չի, մեզ ոչ կալանքով, ոչ ձերբակալություններով, ոչ շինցու քրեական գործերով հնարավոր չի վախեցնել կամ լրացնել, որովհետև մեր պայքարը արդարա, մենք մեր հայրենիքի համար ենք պայքարում, պայքարում ենք առանց հավակնություններ ունենալու, պայքարում ենք, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը մնա և չարժանանա Արցախի ճակատագրին։ Ինչ ակնկալիքներ ունեք, դատարանը միջնորդությունը կբավարարի այսօր, թե ոչ։ Ես ակնկալիքներ չունեմ, բայց ընդհանուր առմամբ, եթե դատավորը չի գործելու հրահանգի ուրեմն մոտեցմամբ, հրահանգի մոդելով, այսինքն նրան եթե չեն հրահանգելը, որպեսի կալանք տա, եթե նայի ընդհանուր առմամբ գործը, գործի տակը ոչինչ չկա, ժորան ոչինչ ոչ մի անօրինական բան չի արել, սա շինցու քրեական գործ է նրա վրա, միանշանակ պետք է ակնկալենք, որ դատարանը ազատ դարձակ ժորային։